Շատ բարի օր հարգելի ռադիո լսողներ, այսօր հաջողության նոտայի հյուրը ես եմ Գոհար Մնացականյանը, Սևանից եւ սիրով խոսքը կրկին փոխանցում եմ տաղավարի տիրոջը Տիգրան Հարությունյանին։ Շնորհակալ եմ։ Բարի գալուստ, իմ շատ սիրելի եւ հարգելի ժողովրդերես հյուր Շայո Սևանից եկել հասել եք Մայրաքաղաք Երևան։ Հենց սկզբում ասացիք, որ Երևան այդքան էլ չեք սիրում, որովհետեւ այստեղ շոկ է, շատ այսօր հատկապես չեմ սիրում, որովհետեւ շատ հով, զով, անուշ, մաքուր օդից միանգամից եկա այս տրապիկների մեջ, հախցանումների մեջ ու Եվս մեկ անգամ բարի գալուստ, ուրախ եմ ձեզ ողջունել հանրային ռադիոյի ուղիղ տաղավարում, հաջողության նոտայի հերթականն է սիրելի ունկնդիրներ, ողջունում նաև մեր լսարանին եւ սիրով ներկայացնեմ իմ այսօրվա հերոսուհուն, այսօրվա հաջողության նոտայի, այսօր մենք կծանոթանանք նկարիչ մանկավարժ Գոհար Մնացականյանի հաջողության նոտային։ Սևանից է Գոհար, ինչպես արդեն հասկացան բոլորը, ծնվել մեծացել եք Այո։ Այդ գեղատեսիլ վայրում մեր երկրի, մեր հայրենիքի, մանկության ամենավառ եւ քաղցր հուշը, որ մշտապես ձեզ հետ է։ Ամեն անգամ, երբ որ հետ եմ գնում մանկություն, իհարկե այն վատ տարիներն են եղել իմ մանկությունը, բայց շատ ամենապայծառ տաք ու ջերմ բան է Սևանա լիճն է, որ միշտ մեր կողքին է եղել ու իմ մանկության բոլոր հաճելի ու լավ օրերը հուշերը կապված են մեծ հաշվով այդ Ինչ եկավ, դասերից փախչում եք դեպի լիճ։ Տարբերակներ կար, հա, բայց ավելի շատ հիշում եմ ավելի այդպես ընտանեկան հանգիստներ, հա, ընկերներով հանգիստներ։ Ինքը եւ իրեն միակ բանն է, որը միշտ մեր կողքին է եղել, անկախ ինչ իրավիճակներ որից երբեք չես կարող օգնել եւ ամեն անգամ նույնիսկ մեքենայով էսպես կողքով անցնել ուզում ես դանդաղեցնել ընթացքը եւ հիանալ այդ գեղեցկությամբ։ Այո, համաձայն։ Ես միշտ ասում եմ, ես եւ իմ ընկերները ասում ենք, որ մենք այն երջանիկներից ենք, ով ուղղակի բախտ է մեզ շնորհվել հենց այդտեղ ծնվելու։ Ես ուրախանում եմ, երբ լսում եմ այ նման կարծիքներ, ի վերջո կարծրատիպ կա, հա, մարզում ծնված եւ քաղաքում ծնված մեծացածների, հա, այսպես մտածելակերպի մեջ, երևի դուք էլ առնչված կլինեք շրջապատում, որ այ մարզում է ծնվել, իսկ ես Երևանում եմ ծնվել եւ նույնը նաեւ եղել են հյուրեր, ովքեր ասեն, հա, դե մենք հեռու ենք ծնվել Մայրաքաղաքից, դրա համար զրկված ենք եղել այս սրանից, այ դուք ինչ կասեք։ Ուй, ես երբեք չեմ ունեցել այդ կարծրատիպը, բայց հիշում եմ իմ օրինակ ուսանողական տարիներին, այդ շատ մոդայիկ հիմա կարծում եմ այդքան չէ, բայց իմ ուսանողական տարիներին շատ մոդայիկ էր այդ, հա, մարզից լինելու գաղափար, բայց միշտ հպարտացել եմ անկեղծ ասած, չգիտեմ։ Այդ կան ինչ-որ մի բան, որից դուք զրկված եք, այդ ձեզ զգում եք, որ ինչ-որ բան կիսատ է։ Իրականում փոքր քաղաքներում, մարզային բնակավայրերում շատ բաներից, հնարավորություններից շատ երեխաներ, պատանիներ, երիտասարդներ զրկված են, բայց այդ չի նշանակում, որ իրենք չունեն շատ ավելի ուրիշ առավելություններ, որոնցից ցավոք սրտի զրկված են մայրաքաղաքային հարթակներում ծնված մեծացածները, այնպես որ պիտի պարզապես համալրել այդ բացերը ուրիշ բաներով, հա, օրինակ մենք զրկված ենք եղել շատ ժամանցային հնարավորություններից, լցրել ենք մեր ժամանցն ավելի բնության տեսարաններով, այսինքն բնությունն ավելի շատ մեր մեջ է մտել։ Իսկ շատ մարդիկ ցավոք սրտի դրա հնարավորությունը չունեն։ Դրա համար պարզապես բաց տեղերը պիտի փորձել լցնել ուրիշ բաներով եւ հետո երբեք չեմ նեղել, որովհետեւ Երևանը ընդամենը 60 կիլոմետր է Սևանից։ Բայց տեսեք, այ դրա մասին էս խոսեինք, երևանցիները շատ-շատ տրտնջում են, չէ, առավոտյան ասում են քաղաքից այրամասից պիտի գան դրոն աշխատանքի, բայց դուք ժպիտով ասում եք, այ ընդամենը 60 կիլոմետր Սևանից եկել հասել եմ Երևան։ Ես երբեք չեմ հասկանում, որովհետեւ ես շաբաթվա մեջ երևի թե կարող ամեն օր աշխատանք ունենալու պարագայում գամ ու հետ դառնամ Սևան եւ ընդհանրապես դա ինձանից ջանք ու եռան չեղամ։ Ունեմ ընկերներ, ում ասում եմ, երբ ես գալու Սևան, ասում եմ, պիտի տրամադրվեմ մի օր, ինձ դժվար է, բացարձակ դժվար չի։ Մեծ քաղաքներում իրական մեծ քաղաքներում 60 կիլոմետր ընդհանրապես մի թաղամասից մյուս թաղամաս գնալու ճանապարհ է ու կարծում եմ այդ առումով ուղղակի երանելի է մեր դիրքը, որ ապրում ենք հով զով հաճելի անուշ բնության մեջ ու հեռու չենք նաև մայրաքաղաքի։ Հիմա արդեն նախանձեցիք։ Գոհար, ինչ կպատմեք ձեր ընտանիքի մասին, ծնողների մասին։ Ահա, ծնողներս սևանցիներ են, մայրս ուսուցչուհի, մաթեմատիկա առարկայի, հայրս արդեն թոշակառու, հայրս ինժեներ մասնագիտությամբ ու երկար տարիներ տարբեր պաշտոններ զբաղեցրել, հատկապես կոմունալ տնտեսության ղեկավարման ոլորտում։ Հիմա զբաղվում տարբեր, մայրս օգնում է ինձ հիմա թեյարանի աշխատանքները կազմել։ Մենք դրան կհասնենք, մինչ այդ ես ուզում ռադիոլսողներին տեղեկացնել, որ այն ներկայացրեցի ձեզ որպես նկարիչ մանկավարժ։ Հիմա շատ-շատերը կզարմանան, եթե ասեն, որ այդ դպրոցից հետո ընդունվել եք Սևանի տեխնոլոգիական քոլեջ եւ ուղղությունը եղել է հաշապահությունը, արվեստից կտրված մի այլ ուղղություն։
ինչով է սա պայմանավորված։ Ես ճիշտ ասած ամեն Աստծո առավոտ շնորհակալություն եմ հայտնում այն մի պահին, որի ընթացքում ես կայացրեցի որոշում փոխելու մասնագիտությունս։ Իրականում իներցիայով այսպես ավարտելով դպրոցը։ Իրական մոդայի կերպ պարզապես ժող ինստիտուտ ընդունվելն է տարիներին եւ եղբայրս, մեծ եղբայրս ժող ինստիտուտում էր արդեն ավարտել էր ու ոնց որ այսպես իներցիայով ու մաթեմատիկական բաներից ուժեղ էի, հա, առարկաներից ու թվում էր թե պիտի շարունակեմ, որտեվ ֆինանսապես էլ ինքը այսպես կայուն մասնագիտությունը շատ ավելի մի քանի տեղ կարելի հաշվապահությամբ զբաղվել, տարբեր հիմնարկություններում եւ ունենալ կլորիկ գումար ամսով վերջ։ Ու պատկերացեք սովորելու ընթացքում սիրում էի բավականին ու երբ որ պրակտիկա էի գնում, հա, այդ տեղի հաշվապահն ասում էր ինչ լավ է, ավարտի արի մեզ փոխարինես ու այդ իներցիայով գնում էի։ Բայց ամեն մարդ չի որ կսիրի թվերի աշխարհը, ասած։ Պատկերացեք այդ ընթացքում երբ որ սովորում էի, բավական հաճելի էր ինձ։ Հետո շատ պատահական, ես շատ երկար տարիներ նկարչության եմ գնացել, փոքր տարեկից առաջի դասարանից, հետո երբ որ արդեն քոլեջ ընդունվեցի, թողեցի նկարչությունը ու արդեն ավարտել էի։ Ու շատ պատահական նկար չէ, ասում եմ Ստեփան Սվայգի Մարդկության աստղային ժամերը, ես համարում եմ այդ պահը իմ կյանքի աստղային ժամը, շատ պատահական էսպես դրվագով ես եւ մեր արվեստի դպրոցի տնօրենը հայտնվեցինք մի միջավայրում խնջույքի ժամանակ ինքը ուղղակի պարզապես ասել ու ամեն անգամ ես երբ որ անցնում էի արվեստի դպրոցի կողքով նայում էի այդ պատուհաններին շատ sense որփացած հայացքով որովհետեւ հա իմ մեջ դեռ այդ ցանկությունը կար հա կարոտը կար ու ինքը պարզապես այսպես ուղղակի ասեց ինչի՞ չես գալիս քրիստոնեության չէ մեր 1700 ամյակն է արի մի հատ մանրանկար արա որտեղ մեծ ցուցահանդես ենք սպասում բան ու ինձ թվում էր ես ամբողջ կյանքը սպասել էի այդ առաջարկին ու ասացի հա սիրով կգամ ու միաժամանակ պարապում էի ժող ինստիտուտի համար, քրթությունների համար ու նաև գնում էի նկարչության։ Եվ մեկ ամիս հետո ես հասկացա, որ ես չեմ ուզում շարունակել ժող ինստիտուտ եւ հա, սեփական նախաձեռնությամբ գնացի պայմանավորվեցի։ Այո, ինքնուրույն պայմանավորվեցի։ Իսկ այդ ծնողները ինչպես տնօրենի հետ, հետո վերադարձա տուն, ասեցի, որ ես արդեն պայմանավորվել եմ, որ պիտի գնամ նկարչության պարապմունքների մի քիչ վարժվեմ, որպեսզի կարողանամ ընդունելության քննություն տամ։ Շատ նորմալ, որովհետև իրականում կար ընթացք, որ պատկերացնում են, որ ես պիտի շարունակեմ, պարզապես երբ որ 8-րդ դասարան էի, կար կարծատիպ, հա, այդ մոռացա դրա մասին ասել, որ փոքր ես, եթե գնաս Թելեմեզյան ընդունվես, իրենք սենց վատ միջավայր մի քիչ, երևի սենց ազատամիտ միջավայր է։ Անհասկանալի, չէ, վաղ այսօր քեզ ինչ կտա, դա ինչ ապագա կունենաս, ինչպես գումար կվաստակես, բնական է։ Փոքր նյուանս եղավ, հա։ Բայց հետո երբ որ արդեն ավելի ոնց որ հասում էի, կյանքի մի этап արդեն անցել էի։ Ինչպես համոզեցիք ծնողները։ Չեմ հիշում, որ ինչ որ ջանք եմ թափել, որովհետև ես արդեն պայմանավորվել էի ու այդ ինքնուրույն որոշում կայացնելու։ Ընտրել եք նույնիսկ բուհը։ Ոչ Գեղարվեստի ակադեմիան, այլ մանկավարժական։ Չէի ընտրել բուհը, արդեն ընտրել էի առարկաներն ինչով պարապելու, հետո հա միասին ընտրեցինք բուհը։ Պարզապես չէի հասցնի շատ ավելի երկար պարապեի ակադեմիայի համար, որովհետև ժամանակը շատ քիչ էր։ Ընտրեցիք մանկավարժականի կերպարվեստի բաժինը։ Այո։ Որի քննություններին կհասցնեի նախապատրաստվել։ Հիշեցնեմ հաջողության նոտայի այսօրվա հյուրը նկարիչ մանկավարժ Գոհար Մնացականյանն է, Սևանում ծնված, մեծացած աղջնակը, ի վերջո նաև ապրող, այո, իրականացրեց իր երազանքը, կրկին վերադարձավ նկարչության աշխարհ եւ ընդունվեց մանկավարժական համալսարանի կերպարվեստի բաժին, ստիպված եք տեղափոխվել մայրաքաղաք Երևան, այստեղ բնակվել, որպեսզի ամեն օր հաճախեք դասի եւ այ ինչ սպասումներով, երազանքներով եւ ակնկալիքներով մուտք գործեցիք մանկավարժական համալսարան եւ ինչպես ձեզ ընդունեց այստեղի, հա, մայրաքաղաքային, այսպես ուսանողական համայնքը։ Իրականում շատ երևի թե շատ ավելի մեծ սպասումներով մտա համալսարան ու առաջի մոտակա մի ամիսը իմ համար հիասթափությունների շրջան էր, որովհետև այլ միջավայր էի պատկերացնում։ Հետո հասկացա, որ ես պարզապես գերագնահատել եմ իմ սպասումները, հա, մի քիչ ավելի ֆիլմային պատկերացումներով եմ հասել համալսարան ու հասկացա, որ պետք չի ժամանակը փչացնել տրամադրությունը փչացնելու վրա ու ընդհանրապես պետքա օգտվել առիթից, գտնել այն լավ մարդկանց, ովքեր որ քեզ հաստատ շրջապատում են
ու գտա ու այսպես շատ նեղ խումբ ունեինք մի քանի հոգի հիմնականում այդ ժամանակ դա կոչվում էր շրջանի երեխեք հասկացողություն, հա, Սևանցի, Շամշադինցի, այսով հա, ում հետ շատ ավելի արագ էր կոնտակտի մեջ մտնում առաջի պահի դրությամբ, բայց հետո իրականում հենց երկրորդ կուրսից ամբողջ կուրսով շատ, հա, նույնիսկ շատ ավելի, ինչքան որ պետք էր, հա, մի քիչ երևի թե մասնագիտական գիծնել կա, որ օրինակ ուրիշ համալսարաններում ես ընկերներ ունեի, ովքեր մինչև վերջին կուրս այդ բացը, հա, այդ ձորը իրանց մեջ գոյացած մնաց, մեր մոտ չէ, որտեղ մասնագիտությունը մի քիչ եւի թելադրում էր ավելի իրար հանդեպ ուրիշ վերաբերմունք ունենալ, միասին աշխատել։ Ես այդպես էլ չեմ կարող ընկալեմ այդ անջրպետը, մարզի եւ մայրաքաղաքի միջեւ։ Ինձ թվում է հիմա մի քիչ այդ վերացած է մարդկանց գիտակցությունից, հուսով եմ։ Բայց ժամանակին զուտ այ ուսանողական կյանքում, որ հա նա մարզից է եկել, ես այստեղից եմ։ Հա, հետո հասկանալ իմաստը։ Ճիշտ ասած հետո եւի մոտ մի կիսամյակ հետո բոլորը հասկացան, որ այն մարդիկ, ովքեր մարզից են, իրենք շատ ավելի բարձր առաջադիմություն ունեն, որ շատ բարձր էր, եթե մարդը թողել է իր ընտանիքը, ավելի ազնիվ են եւ սովորող ի վերջո։ Եկել է հասել է այստեղ ծախսանում։ Այստեղ ժամանցը շատ է։ Այո։ Եվ ուսման այդքան էլ տեղ չեն տալիս։ Եկեք, հա, այսպես բաց խոսենք, հա։ Հա, բայց չէ, արդեն երկրորդ կուրսից հետո մենք ասենք շատ ջերմ ընտանիքի նման խմբեր ունենք։ Հաշապավական էջը շատ խորը տեղ դրեցի եւ վերջերս եմ նոր սկսել մեկ-մեկ բացել անհրաժեշտության համար, բայց ընդհանրապես մոռացանք այդ մասին, հա, ու իսկ այ բուհը ձեզ տվեց այն անհրաժեշտ մոտիվացիան, որ առհասարակ հա յուրաքանչյուրի հոգում կա, ի վերջո որպես նաեւ արվեստի սիրահար, որպես հա նկարիչ նաեւ Նայեք, ես միշտ ասում եմ, ես շատ ուրախ եմ, որ հենց այդ բուհն եմ ավարտել, չնայած հիմա որպես նկարիչ ինչ չեմ համարում, որտեղ շատ չեմ աշխատում որպես նկարիչ, շատ ավելի մանկարժական գործունեությամբ եմ զբաղվում ու մշակութային այլ ոլորտ, մշակույթի ուրիշ ոլորտներում, բայց բուհը ինձ լայն հնարավորություն տվեց ծանոթանալու, օրինակ կերպարվեստի շատ ճյուղերի հետ, սկսած մետաղի մշակումից, փայտագործությունից, այսինքն կերպարվեստի մեջ մտնող ցանկացած ճյուղի հետ մանկարժական համալսարանի շրջանակներում ծանոթություն հաստատում ես, հետագայում, եթե ուզում ես շարունակել, ուզում ես այդ ուղղությամբ խորանալ, ինքը քեզ բազային գիտելիքներ ու այսպես հա ոնց որ հիմք տալիս է։ Այդ առումով շատ ուրախ եմ ու արդեն հետո հասկացա, որ ես շատ ճիշտ տեղ եմ ընդունվել, հետո զարգանալու իրականում արվեստը մի քիչ ավելի ինքնուրույն զարգացնելու բան է, հա։ Ընդհանրապես շատ հաճելի մարդկանց եւ հաճելի դասախոսական անձնակազմի հետ շփվելու լավ հնարավորություն են ուսանողական տարիները պարզապես հա իրենցից մոտիվացվելու, իրենցից ողջևորվելու։ Թե չէ ընդհանուր առմամբ հետագայում ինքնուրույն պիտի զարգացնես քո միջից պիտի արթնացնես ամեն ինչ։ Այդ առումով ես ուրախ եմ, որտեղ հնարավորություն ունեցա շատ տարբեր բաներով զբաղվել, որոնցով գուցե եւ օրինակ ակադեմիայում ընդունվելու պարագայում այդքան չծավալվեին։ Գոհար, իսկ այդ ծնողները չէին ասում, լավ, ավարտես ինձ բուհը ինստիտուտը ինչ ես անելու։ Մինիմալը մտածում էին, որ գոնե նկարչության ուսուցչուհի կդառնամ։ Այդ ոնց որ դրա պահանջարկը կա վստահաբար, բայց ես միշտ ասում եմ, ասել եմ, կասեմ, հիմա էլ իմ աբիտուրիենտներին եմ ասում, որ եթե ձերի հունար ունես ու մի քիչ ինչ որ բան անելու շնորհք ունես, կյանքում երբեք սոված չես մնալու ու եթե նույնիսկ այդ ոլորտում չկայանաս, հաստատ ուրիշ ոլորտներում շատ հետաքրքիր ձևով կայանալու ես, այնպես որ այն ժամանակ էլ ես գիտեի, որ եթե չգիտեմ, ասենք, հասարակ ինչ որ բաներ անել գիտեմ, ես պարզապես կնկարեմ եւ ուսանող տարիներին աշխատում էի այսպես, հա, սեփական բիզնես ունեի, ինչ որ բաներ էի, զարդեր էի պատրաստում, տալիս խանութներին, բան Իրեւ շատ պոպուլյար չէր այն ժամանակ ուսանող տարիքում ինչ որ բանով զբաղվել, բայց ոնց որ շատ տարական բաներ էր, որ փորձում էի հասկանալ, որ ամեն դեպքում, եթե նույնիսկ ոչ մի տեղ էլ չաշխատես, դու handmade մշակույթով կարող ես նորմալ ապրել։ Բայց այդպես ոչ բոլորն են մտածում եւ դրա համար պետք է ոչ միայն շնորհք ունենալ, այլև ֆանտազիա, մտքի թռիչք եւ նաեւ այդ ամենը իրացնելու ունակություն։ Այո, ինձ մեկ ինձ թվում օգնության գալիս է հիմա գործունեությանս մեջ իմ տնտեսագիտական կրթության որոշակի բաներ, իրենք իրար լրացնում են
ներկայիս գործունեության մեջ։ Որտեվ շատ արվեստագետներ այսօր ունեն հրաշալի աշխատանքներ, բայց չեն կարողանում իրացնել ներկայացնել հանրությանը։ Արվեստագետի հիմնական խնդիրը դա է։ Եվ կարծում եմ իրենք չպիտի անեն դա, ավելի շուտ պիտի լինեն մարդիկ, ովքեր դրանով զբաղվեն առանձին մասնագետ։ Պիտի լինեն, բայց մեզ մոտ ունենք այն ինչ ունենք։ Հուսով եմ կզարգանա, որովհետև ինչ որ բան կա, շարժ կա, վստահ օրինակ տարիներ առաջվա համեմատ, հիմա այդ ոլորտում ունենք որոշակի առաջ։ Այսինքն կան նկարիչներ, ովքեր ունեն իմպրեսարիո։ Կան նկարիչներ, ովքեր ունեն, այո։ Շատ լավ բաներ եք ասում 20-րդ այդ ամեն իրոք լիներ այդպես իրականում գոհար ավարտեցիք մանկավարժականի կերպարվեստի բաժինը եւ ինչպես ակնկալվում էր անցակ աշխատանքի սկսեցիք մանկավարժությամբ զբաղվել հարազատ Սևանում այո այդպես էր աշխատանք գտնելը հեշտ էր դες համար ջուրին էր իրականում երբ որ ես ավարտում էի իմ դասախոսներից ընկերներից բոլորն ասում են մի գնա Սևան կլճանաս այնտեղ բան չկա այնտեղ անելու իրանք ճիշտ են իրականում ու շատ վատ է որ այդ քո տենց ակտիվությունը կգնաս այնտեղ կխամրի կնստի այսինքն ոչ մի ոլորտ չունես կարծրատիպերին որ կգնաս այնտեղ եւ ամեն ինչ կա բայց քանի որ ես միշտ ասում եմ քանի որ ես խոյեմ ու մի քիչ սիրում եմ հակառակ բաներ անել ինչ ինձ ասում են իմ մոտ այդ ոնց է պայքար առաջացավ ոնց թե կգնաս Սևան ու կլճանաս ես իհարկե գնացի Սևան այդ վերադարձա Սևան գտա մի հատ դպրոց որը նոր էր բացվում մասնավոր դպրոց էր բյուրական կրթահամալիրի Սևանի մասնաճյուղ էր բացվում եւ իրենց հետ գնացի հանդիպման պայմանավորվեցի որ մի որոշ շրջան նույնիսկ կամավոր կգնամ աշխատանքի փորձենք հասկանալ իրենց մեթոդը եւ ես ինչքանով համատեղելի ենք ինչքանով է ինձ դուր գալիս հետո որոշ ժամանակ հետո ընդունվեցի ինձ մոտ աշխատանքի նկարչության ուսուցչուհի ու զուգահեռաբար նաև քանի որ ինքը շատ քիչ ժամանակ էր խլում ինձանից օրվա ընթացքում եւ որպեսզի չլճանա շատ հետաքրքիր էլի աստեղային ժամով այսպես մեր հասարակական կազմակերպության հիմնման այդ փուլը սկսվեցավ գործընթացը ու այսպես զուգահեռաբար հա ես համ աշխատում եի համ զբաղվում հասարակական գործունեությամբ որովհետև այդ օրվա բացը պիտի լցվի այստեղ ուզում եմ ես նաև միջամտել ինչ վերաբերում հասարակական գործունեությանը ձեր ես ծանոթացա հասարակի ծանոթանալ սա մի առանձին էջ է եւ թե ինչպես է ձեզ հաջողվել փաստորեն լինելով նկարիչ մանկավարժ համատեղել մանկավարժությունը եւ հասարակական գործունեությունը այդ մասին դուք մեզ կասեք իսկ ես ուզում ռադիոլսողներին տեղեկացնել որ Գոհարը Սևան երիտասարդական ակումբի նախագահն է Հայաստանի սոցիալական ձեռնարկությունների ասոցիացիայի հիմնադիր անդամներից է Սևան միջազգային երաժշտական փառատոնի նախաձեռնության հեղինակ կարելի ասել եւ մի քանի տասնյակ մշակութային ու սոցիալական ծրագրերի նաեւ նախաձեռնությունների հեղինակ եւ ղեկավար Գեցեք Երբ հաստրեցիք այս ամենը ի վերջո հա որպես դասատու աշխատում եք նկարչության դասատու Սևանում։ Բայց դա շատ ձանձրալի կլիներ եւ շատ լճացման process է։ Դա ձեզ համար քիչ է եղել, չեք սահմանափակվել մանկավարժությամբ եւ ինչպես մուտք գործեցիք այ հասարակական դաշտ։ Հա, շատ այսպես անկեղծ երջանիկ պատահականությամբ իրականում այդ ոնց որ պայքարի մի հատ ձև էր չլճանալու, որպեսզի այդ ներքին ակտիվությունը Գումար աշխատելու ցանկություն չկար։ Չէ։ Երբեք։ Նույնիսկ հիմա չունեմ գումար աշխատելու ցանկություն, անկեղծ եմ ասում։ Այդ դուք որ ասացիք, ես համաձայնեցի աշխատել դասատու դպրոցում, նույնիսկ սկզբնական ժամանակահատվածում անվճար կամավոր։ Ես հիշեցի այստեղ ուսանողներին Երևանի, որ հենց միանգամից հարցնում իսկ ինչքան կվճարեք ինձ։ Չունենալով փորձ, այ առաջին անգամ գնում են, հա, շատ-շատերը հիմա աշխատանք եւ ասում իսկ ինչքան կվճարեք։ Չէ, քիչ է, ես կդիմեմ։ Չէ, ես նույնիսկ հիմա, եթե աշխատանքն ինձ հաճելի լինի, սիրով կաշխատեմ առանց գումարի, դեռ աշխատում եմ շատ բաներում, այնպես որ գումարը շատ փոքր բան է, որպեսզի որոշի որտեղ աշխատել կամ չաշխատել։ Այսպես Ինչից սկսվեց, այ ես թվարկեցի, հա, բոլոր այս ակումբները, նախաձեռնությունները ինչպես սկսվեց։ Նայեք, քանի որ հետ էի վերադարձել Սևան, շատ ընկերներ չունեի, որտեվ հիմնական դպրոցական ընկերները ամուսնացել էին, բանակ էին, չգիտեմ, շատ տարբեր ձևի մարդ չունեի, ում հետ շփվեի, շատ պատահական գտա իմ նկարչական խմբակի ընկերներից մեկին, ում հետ միակ երևի մարդներ, ում հետ շփվում էի, ու շատ պատահաբար մի օր ասեց, գիտես, Փիսկորը, խաղաղության կորպուսը ճամբար է կազմակերպել, կանաչ ճամբար, էկոլոգիական ճամբար,
Սևանում եւ եթե հավես ունես, տենց մի 4 օր ատևելու գնանք, այնտեղ ջոկատավարներ են։ Եթե կուզես, նայ կաղա չուզենաս, այնտեղ քո տեսակի մարդիկ չեն, բան տենց մի տեսակ բան եղա, ինչ ասելա քո տեսակի մարդիկ, իրական կար մի քիչ այդ նկարիչական բու հավարտելուց հետո դժվար է լինում օրինակ տնտեսագետի հետ շփվել։ Այդ պրոբլեմ էր իրականում, հետո հասկացա։ Չէ, ասացի իհարկե կգամ ու գնացի որպես ճամբար։ Ու ճամբարից հետո, երբ որ ճամբարը վերջացավ, այսպես աղջիկներով հավաքվեցինք իրար հաջող անելու ու հասկացանք մեր կազմակերպության առաջին նախագահ Նայիրան ասեց երեխեք բայց մենք ոնց որ բաժանվենք ու ոնց որ էլ տեղ չունենք, նույնիսկ սրճարան չունենք, որտեղ կարելի է հանդիպել իրար։ Ասեց ես մի հատ հետաքրքիր միտք ունեի, ինչ որ երիտասարդական ակումբ սարքելու, մի անգամ փորձեցի, մի քիչ լավ չստացվեց, եկեք մի հատ է փորձենք։ Ու միացանք իրար, սկսեցինք այդ գաղափարը մշակել, գնալ համայնքապետարան դիմել, որ մեզ տարածք տան։ Համայնքապետարանը իրականում ուրախացավ, որ ինչ գրանցեցիք կազմակերպություն։ Ու գրանցեցինք որպես հասարակական կազմակերպություն 3 աղջիկներով։ Ակումբի մասին է խոսքը։ Այո։ Եվ շատ բաներ, որտեղ բոլորն ասում են նախ 3 աղջիկ երկար չի դիմանա այս կազմակերպությունը, դուք իրար հեսա չեք հասկանա լավ, տենց կբզգտեք եւ կազմակերպությունը։ Բայց գումար կիսելու խնդիր չկար այստեղ։ Չկար, բացարձակ։ Մենք կամավոր էինք ու բոլորը ասում էին, իսկ ո՞րն է ձեր շահը, տեղ, հա, բայց մենք ուղղակի հաճելի էր մեզ մի հատ հարթակ ստեղծել, որտեղ մեր նմանների հետ կծանոթանանք, ընկերներ կունենանք։ Գոհար, այս Սևանում ձեր ակտիվությունը ինչպես էր ընկալվում, հա, 3 աղջիկ վերցրել են, հա, հասարակական կազմակերպություն են հիմնել, երիտասարդական ակումբ, ինչ են անելու։ Շատ սկսած նրանից, որ ակումբ բառը արդեն շատ վատ բաների հետ ասոցացվում եւ տենց շատ հաճախ ասում են ինչ եք դուք անում, այդ շատ տենց հարցերի տոպի մեջ էր մտնում, բայց շատ տարբեր ու շատերն ասում են դուք իրար նման չեք ընդհանրապես ոչ մի բանով ոնց եք իրար հետ ինչ որ մի բան անում, հա, հետո ինչ եք անում, սթից հավաքվում եք, հետո շատ, բայց նաև շատ լավը կար եւ ուզում եմ այդ հատկապես նշել, որ սովորեցինք բռնվել ուղղակի լավ բաներից, հա, լավ մարդկանցից, լավ մտքերից, մեզ շրջապատել լավերով եւ առաջ գնալ։ Ու այդ ոնց որ այդ հաջողության, այդ տեղի հաջողության այդ ոնց որ փոքրիկ բանալին դա էր, որ հասկացանք, որ պետք է ընդհանրապես լսել ու ընկերություն անել այն մարդկանց հետ, ովքեր հավատում են, որ դու կարող ես մի բան անել։ Իսկ այ ո՞րն էր նպատակը, որով դուք համոզեցիք, հա, շրջապատի մարդկանց, նրանք էլ ձեզ հավատացին։ Իրականում կես տարի հետո մոտավոր, որտեվ շատ մենք այսպես ինտենսիվ ծրագրեր էինք անում եւ կես տարի հետո շատերը արագ փոխեցին իրենց կարծիքը, որովհետև այդ խումբը նախ աճեց, շատ մեծացավ եւ երկրորդը դարձավ արդեն գործուն մի հատ մեխանիզմ քաղաքում, շատ տարբեր ծրագրեր անելու, շատ տարբեր կամավորությունը զարգացնելու, հետո սկսեցին մարդիկ հասկանալ, որ վատ բան չի այդ կամավորությունը, իրենցից շատ բան չի գնում, բայց իրականում ամեն մեկից փոքր մասնիկներով միանում է ու մեծ արդյունք է ստացվում։ Ու այդպես շարունակ արդեն 10 Այս շարժիչ ուժը ո՞րն էր, ինչով հաջողվեց գրավել մարդկանց եւ գտնել համախոհներ։ Նայեք, մենք սկսեցինք տարբեր միջոցառումներ անել, բաներ, որոնք որ մեր թիմի անդամներին մեզ անձնապես պետք էին։ Օրինակ ես մշակութային կրթություն ունեի, ես ավելի շատ նախաձեռնում էի օրինակ ցուցահանդեսներ երիտասարդների, համերգային ինչ որ բաներ, մյուսը ուներ ավելի այսպես իրավունքների հետ կապված մասնագիտություն, ինքը անում էր սեմինարներ այդ ոլորտում։ Այսինքն սկսվեց այս համայնքից սերուցքը քաշել, հա, սկսեցինք սերուցքը քաշել ու երբ որ թիմը համալրվեց լավ երիտասարդներով, բոլորը հասկացան, որ դա արդեն ուժ է։ Այսինքն այդ ուժի հետ պիտի արդեն նստել կարծիք հարցնելու, կարծիք կիսելու, հաշվի նստել, այո։ Քաղաքում կա ակտիվ երիտասարդական խումբ։ Այո։ Ճիշտ է, տևեց ժամանակ, որպեսզի այդ ամեն ինչը ձևավորվի, բայց մի բան վստահ կարող եմ ասել, եթե մի բան ուղղակի ուզում ես անել, անմնացորդ այդ գաղափարին տրվում ես, վստահաբար հաջողության հասնում են։ Նույնիսկ այդ հաջողության գաղտնիքը եւ բանաձևը, շատ չհեռանալով թեմայից, ի վերջո դա կարելի ասել առաջին քայլն է հաջողություն։ Իմ համար միշտ ու բոլոր բարագաներում այդ հավատալ են ամեն ինչին, ինչ դու անում ես, սիրով անել, չտրտնջալ, երբ որ հասավ այն կետը, երբ որ զգում եմ, որ տրտնջում եմ, նշանակում է ես արդեն չեմ հավատում այդ ամեն ինչին ու չեմ անում։ Ընդհանրապես պիտի հավատալ, գործել ու կողքից գտնել մարդկանց, ովքեր
քո համար ինչպես շրջանցել այ հիասթափություններն ու դժվարությունները։ Շատ հիմա օրինակ մի քանի բանաձևեր ունենք մեր թիմում, դա աշխատում ենք փակել, հա, մի քիչ գուցե դա ասում են ընձուղտի ջալամի քաղաքականություն, հա, երբ որ գլուխը ծոցնում ես ու քեզ թվում է, բայց տեղեր կա, ժամանակներ կա, որ պիտի անես այդպես, որպեսզի քո ներսի հավատը չպղտորվի, հա, չկեղտոտվի։ Մենք մի հատ բանաձև ենք գտել, որ շատ դեպքերում, եթե մենք հավատում ենք մի գաղափարի, որ ուզում ենք իրականացնել, պարզապես իգնոր ենք անում բոլոր այն տեսակ մտքերի, որ դա հնարավոր չէ, որտեղ շատ մարդիկ վատ փորձ ունեն։ Այ ուզում եմ որպեսզի ձեր խոսքը նաև հասնի այլ մարզերում բնակվող ձեզ նման ակտիվ երիտասարդներին, ովքեր ուզում են ունեն ցանկություն, հա, իրենց քաղաքում, իրենց ծննդավայրում ինչ-որ բան հիմնելու, ինչ-որ բան աշխուժացնելու խոսքը երիտասարդական կյանքի մասին է, բայց այ ինչ-որ բան խանգարում է, կա թեր հավատություն, դե գուցեև չեն գտնում շատ արագ համախոհների կամ, չգիտեմ, 2-ով, 3-ով են, բայց մտածում են արդյոք կստացվի անել, քայլ թե ոչ։ Այ ինչ կասեք։ 3-ը այդ կատարյալ թիվ է, այսինքն եթե դուք արդեն 3-ով եք, այդ հսկայական ռեսուրս է։ Ու եթե ունեք ընդհանուր գաղափար, պիտի ուղղակի ամեն օր ջանք ու եռանդ չխնայել, ես կյանքում պլանավորված չեմ արել ոչինչ, արել եմ այդ պահին այն ամենը, ինչ այդ պահին ինձ դուր է եկել, հա, ու 3 թիվը, 3 մարդը, այդ արդեն հզոր ռեսուրս է։ Որն էր հիմնական գաղափարը, որ միացրեց այդ ձեր 3-ին։ Շատ ամենապարզ, ամենամարտկային, միասին շփվելու, միասին մի բան անելու ու պարապ չմնալու։ Ամենապարզ բանը, բայց հետո իհարկե մշակվեց ավելի վեհ գաղափարներ եւ այլն, բայց միշտ պիտի ասեմ, որ շատ մարդկային ու շատ ինդիվիդուալ բոլորիս համար սրտին կպնող մի ոնց է շահ կար, հա։ Այդ որ ասում են, այո, որն է ձեր շահը, մեր շահը պարզապես իրար հետ շփվել, իրար հետ մի բան անել ու մեր օրը ուղղակի չվատնել հեռուստացույցի առաջ։ Եվ քաղաքի կյանքը աշխուժացնել եւ վերջին երիտասարդներին եւս ստեղծել մի վայր, որտեղ կարող են գալ, նստել, զրուցել, շփվել, հասակ ձեր նպատակին։ Դեռ ավելին։ Կարծում եմ իմ այսօրվա հյուրը լավ օրինակ է մարզային կյանքը այսպես աշխուժացնելու, նաեւ այսպես որպես ջատակով լինելով Սևան երիտասարդական ակումբի նախագահ, Գոհար նաեւ հաստրեցի կազմակերպել միջազգային երաժշտական փառատոն։ Այնպես ասում են, հա, շրջանակները լայնվեցին եւ երիտասարդական ներուժը համախմբելով հասարակական կազմակերպության շուրջ նաեւ հաջողվեց կազմակերպել Սևան միջազգային երաժշտական փառատոնը։ Եկամ գաղափարը եկավ այն ժամանակ, երբ մենք հասկացանք, որ մենք ապրում ենք այս հսկայական ռեսուրսի կողքին, 2000 եւ ավել տարի բրենդավորված Սևանա լճի կողքին, բայց երբեք չենք օգտվում, մեր քաղաքը աղքատ ու մռայլ է ու մոխրագույն է գույների մեջ, ինչի պիտի գույն չբերել։ Ամբողջ նա է, որ այդ տուրիստական հոսքը կարծես շրջանցում է Սևան քաղաքը եւ դեպի, հա, լիճ եւ կարծես քաղաք չեն մտնում։ Ձեր այդ մինուսներից մեկը դա է տեղանքն է։ Ինչ անել, որպեսզի այդ հոսքը նաեւ գրավիչ, այսպես գրավել եւ բերել հասնել քաղաք։ Մեր բանաձևերից մեկը դա Սևան երաժշտական փառատոնն էր, որը մեկնարկեց 2015-ին, եւ երկրորդը դա Բոհեմ արվեստանոց թեարանն է, որը 17 թվականից արդեն գործում է։ Ուրեմն փառատոնը իրականում մեկնարկեց որպես մարզային փառատոն, շատ մեծ դժվարությամբ, շատ չնչին բյուջեով, բայց արդեն 4-րդ տարում մենք ունեցանք հայտեր դրսից, այսինքն աճը շատ մեծ էր, շատ արագ էր աճը։ Եվ 4-րդ տարում արդեն ունեինք հայտեր դրսից, 5-րդ տարում հասել էինք մեր երազանքների պիկին, որ 2019 թվականի օգոստոսին փառատոնի օրերին Սևան քաղաքում նույնիսկ ազատ նկուղ չէր մնացել, որպեսզի վարձակալությամբ տային, այսինքն շարժը շատ էր եւ ում հետ խոսում էինք, բոլորը օրհնանքի խոսքեր էին ասում, որ քաղաքը սարսափելի ակտիվացել էր այդ օրերին։ Իհարկե հետո COVID ու այս տարի մի քիչ այսպես հալարված իրավիճակ, բայց 2022-ին նորից փառատոնը կսկսի շարունակվել, բայց գաղափարն էր, որ այդ ափի մարդկանց հիմնական, հա, ու շատ կամաց արեցինք, սկսեցինք փառատոնը ափին, թերակղզիում, հետո բերեցինք հանրային լողափ, հետո բերեցինք քաղաք, հա, այսպես։ Գոհար, սիրում եք լուսանկարել, հեծանիվ վարել, բնություն բնականաբար արշավներ, սարեր եւ Սևանա թերապիա շարքի հեղինակ եք։ Ինչ է սա։
Ուրեմն անցած տարի, ես շատ եմ սիրում Սևանը, բոլորը գիտեն, իմ գիրքն է Սևանը։ Անցած տարի, երբ որ COVID էր ու ամեն ինչ շատ մռայլ էր, մարդիկ շատ տխուր ու դժբախտ էին, ես մի անգամ Facebook-ը, այսպես հա, պատս թերթում էի, հասկացա, որ ինչքան դժբախտություն կա մեր այդ պատի մեջ, հա, ու հասկացա, որ պետքա ուղղակի մարդկանց աչքը եւ միտքը եւ սիրտը սիրուն բաներով լցնել։ Ու սկսեցի ամեն օր Սևանից ֆոտո անել, Սևանից վիդեո ու ֆոտոներ վերցնել, հավաքել եւ տեղադրել իմեջում ու ինչ որ մի ձև մոտիվացնել մարդկանց, որ այս վիճակները ամեն ինչ անցողիկ են եւ այլն ու դուք հիշեք, որ ինչքան սիրուն բաներ կան, շոյեք ձեր աչքը։ Ահա թե ինչ է Սևանը։ Այո, եւ մարդը բաղկացած է նրանից, ինչ ինքը տեսնում է, այսինքն եթե սիրուն բաներ եք տեսնում, սիրուն եք դառնում։ Այնպես որ ձեր էջում եք տեղադրում։ Հա, իմ էջում ու պարզվեց հետո, որ ասենք եթե մի օր մարդը զբաղված էի ու չէի հասցնում, լիքը մարդիկ ինձ նամակ էին գրում, ասում են՝ «Ուր է մեր այսօրվա Սևանաթերապիա»։ Ամեն օր դուք լուսանկարում եք եւ տեղադրում եք։ Հա, եթե նույնիսկ չէի գնում, ունեի տենց, հա, բազա, որտեղից տեղադրում էի։ Հա, ու պարզվեց, որ բավականին շատ հետևորդներ ունենք այդ թեմայի մեջ, ովքեր սպասում են ամեն օր, որովհետեւ իրանց համար այդ տենց մի հատ հաճելի դրվագ է։ Գեցեք։ Խոսեցինք տարբեր նախաձեռնություններից, նաև երիտասարդական ակումբներից, այսպես հա բուրըն հասարակական գործունեություն, բնականաբար շարունակում եք որպես մասնագիտությամբ հա նկարիչ մանկավարժ նաև դասավանդել։ Ես տեսնում եմ նաև որ մոտակա պլաններում դες մոտ կա նաև կավագործական դպրոց արվեստանոց հիմնելու գաղափարը դարձյալ իհարկե հարասած Սևան քաղաքում։ Իրականում պահանջարկ կա մեր քաղաքում արվեստի մասնագիտություններում առաջ գնալու, շատ հետաքրքիր ձևով աճած պահանջարկ, որին լրացնելու դաշտ է պետք է ու իմ արդեն ավարտած համարյա թե աշակերտների հետ, ովքեր որ նույն մասնագիտությամբ շարունակում էին, այժմ մշակում ենք ծրագիր, պլանավորում ենք հետաքրքիր դպրոցի, այսպես հա, գաղափար, կավագործություն, նաև հետագայում քանդակագործություն, գեղանկարչություն, այսինքն տարբեր բաժիններով, բայց հիմնական գաղափարի հիմքում դրել ենք, թե ինչ տեսակի մարդ ենք ուզում այդ դպրոցի պատերից դուրս գա ամեն օր։ Այդ հիմնական գաղափարի վրա, առաքելության վրա հիմա կառուցում ենք մեր ծրագիրը եւ հուսով եմ շուտով իրականություն կդառնա։ Ուր է տանում այս ճանապարհը, վերջո էլ ինչ նոր հորիզոններ կան, որոնք պատրաստում եք այսպես մուտք գործել եւ իհարկե բացահայտել։ Իրականում ամեն ինչ պակասում է մեր քաղաքում մեզ հաճելի կյանք ունենալու համար, պիտի փորձենք անել, այսինքն երբեք չես նստի սպասի, որ ինչ որ մեկը քեզ հաճելի քաղաք պիտի սարքի, այսինքն եթե դու ուզում ես ապրել այդ քաղաքում, ուզում ես շարունակել, պիտի թելադրես այն պայմանները, ինչ անհրաժեշտ են քեզ, բայց ոչ միայն թելադրես, այլ մի բան անես, որպեսզի այդ պայմանները հայտնվեն։ Այնպես որ թե ես, թե մեր թիմը ամբողջությամբ այդ մտածելակերպն ունենք, որ երբեք չնստել պահանջել կամ սպասել, թե համայնքապետարանը, պետությունը, կառավարությունը ինչ որ բաներ պիտի անեն։ Ակումբ կկառուցեն ձեզ համար, չգիտեմ, ժամանցի, բայց եթե մեզ դա պետք է, դա մենք կանենք, ուրիշ հարց թե որտեղից պիտի հայթայթել, այդ արդեն հարցի մյուս կողմն է, շատ ոչ էական։ Ես կարծում եմ, եթե մարզերում յուրաքանչյուր քաղաքում ձեզ նման 1-2 հոգի լինի, կան, ինձ թվում է։ Կան, իհարկե կան, պետք է պարզապես այ բացահայտել եւ նաեւ մեր եթերից ներկայացնել որպես լավ օրինակ, որպես այ իրական հաջողության նոտա։ Գար ուզում ձեզ հաջողություններ մաղթել եւ հուսամ մենք դեռ կհանդիպենք եւ կխոսենք հարազատ Սևանում իրագործած նոր նախագծերի եւ նոր նախաձեռնությունների մասին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ դրական այս զրույցի համար, դրական լիցքերի համար, հաջողության նոտաներ ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։